Երջանկությամբ ընդունեցին, որ մենք հասկացանք, գտել ենք մեր ֆիրման, մեր ընկերությունը։ Եվ հենց այդ պահից սկսած մեր սրտում արդեն ցանեցինք հաջողության սերմերը։ Տուն վերադառնալուց հետո որոշեցինք մեր առաջի գործակալական կետ հիմնել Վանաձոր քաղաքում, որը մինչև օրս գործում է։ Եվ օրեցօր սկսեց համալրվել մեր թիմը, նոր համալրումներով, նոր էմոցիաներով, նոր քայլերով, միայն առաջ էինք գնում, միայն քայլում էինք դեպի առաջ։ Մենք չէինք աշխատում, մենք թռչում էինք։ Պատկերացնում եք Արդավազնի թևերը առաջ թռչելիս, չեք պատկերացնում, մեր առաջին խորհրդատուները պատկերացնում են։ Նրանք տեսել են Արդավազնին ոգևորված, փայլող աչքերով, հպարտ կեցվածքով։ Մենք հաջողության ճանապարհին էինք։ Մի կարծեք, թե մեր ճանապարհը ծաղիկներով լի, միանգամից, ամեն ինչը միանգամից էր ոչ, մենք բոլորս էլ մատուցել ենք դժվար ճանապարհ, ճանապարհային սխալները են տվել, ճանապարհի մեծ դժվարություններ են գտել, բայց ամենակարևորը մենք ունեինք հստակ նպատակ ու կոնկրետ գնում էինք դեպի նպատակները։ Եվ անկեղծ ասած 2009 թվականի սեպտեմբեր ամիսներ զգացինք, որ ոնց որ բենզինը սպառկացել էր, ինչ-որ մոտիվացիայի կարիք կար, ինչ-որ թուլացում կար։ Բնականաբար ամենամահավորը դա է, որ դա անդրադարձան նաև մեր լիդերներին, նրանց դատելակետին, նորից զգացինք, որ նրանց մոդել է սպարտ կոչված, հետադարձ կանգնած, ոնց որ սպասում ենք էլ չէ լինեն։ Եվ բնականաբար միակ ելքը որոնվեցինք 2019 թվական։ Մենք որոշեցինք ոչ միայն գնալ համաժողով, այլ մեր հետ տանել, մեր թիմը։ 2010 թվական մենք արդեն ունենք երկու նոր աջող տնօրեններ։ Ես այդ ժամանակ հասկացա, որ հենց համաժողովներից ստացած էմոցիաները, ներուժը շատ օգուտ է տալիս մեր թիմի զարգացման, մեր լիդերների առաջխաղացման համար։ Դրանից հետո հետևեցին COVID-ը, 2020 թվականի պատերազմը, աշխարհը կարծես շուռ էր, ուղղակի ցանկություն, ուղղակի ոգևորություն չկար տանապես աշխարհում, ոնց որ աշխարհը շուռ էր, չգիտենք ինչից սկսել, ինչ որ բան պետք է փոխել, այդ ինչ։ Նորից որոշեցինք գնալ Մոսկվա, այդ մեր որտեղից սկսել, ինչպես է վերադառնալ պրոցեսում, դրա պատասխանները սկսեցինք տնվել Մոսկվայում։